Օրեր առաջ Հայաստանի ամենաշքեղ ռեստորաններից մեկում Ֆլորենսում տեղի է ունեցել Գալուստ Սահակյանի թոռնուհիներից Ժակլին Սահակյանի հարսանյաց հանդեսը։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն զույգի քավորը Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի որդին էր։ Ներկայացնում ենք կադրեր, որտեղ երևում է, թե որքան էլեգան տեսքով է ներկայացրել հարսանիքին զույգի քավոր կինը՝ Կարեն Կարապետյանի հարսը։ Հավելենք, որ երեկոն անցել է հայ հայտնիների ուղեկցությամբ։ Նրանց շարքերում են եղել Էրիկը, Արման Հովանիսյանը, Սարոն և Մագան։ We'll be right back.